Ես կամավոր եմ։ Սիրիա ես եմ ալեբից։ Արմատներով տաբուշի ու շիրակի մարզից եմ։ Ես եկել եմ Մոսկվայից։ Երևանից եմ։ Կանադայից եմ, բայց 4 ամիս է Հայաստան գաբրիմ գոր ու գարձեմ հոսպիտի մնամ։ Մասնակցում եմ արդեն 3-րդ տարին, 2016 թվականից սկսած։ Իմ գամավոր լինելը իմ առածս, իրանց առածի մոտ շատ քիչ է, որ քիչ շատ քիչ բանա որ անում եմ։ Շատ դարբերություն գնամ մեգը ընել, բարձ գամավորը լալով։ Ավրորային մեջ առաջին տարիս է, ես communications team-ին մեջ եմ, so social media-ի հետ կաշխատեմ գոր հիմա։ Մի բանը, երբ որ հերվից ես տեսնում, ա ուսումնասիրում, եւ մի բանը, երբ որ ներսից ես տեսնում, ես ամեն ինչը ոնց է ստեղծվում, ովքեր որ կազմակերպում ես ամեն ինչը, եւ կամավորները ինչ երկար աշխատանք են տանում ամիսներով, որպես ես ամեն ինչը իդեալական լինի, ինձ վրա դա նույնպես շատ մեծ տպավորություն թողեց։ Իմ կարծիքով Ավրորան անում է ամենակարևոր բանը, ինքանում է Հայաստանը ճանաչված ուրիշ երկրներում, ու մարդիկ հասկանան, որ Հայաստանը այդ լավաշ ու տարազը չի։ Իհարկե արդեն ժամանակն էր, որպես զոհ կարգավիճակը թողնել ու անցնել ուժեղ ազգի, ուժեղ հատկանիշներ դրսևորելուն, ու ես իմ շրջապատում տեսնում եմ այդ ոգևորությունը հենց այս գաղափարախոսությունը, որ առաջ է տարվում։ Ոչ միայն հայ ազգը փրկվել է, ստեղծագործում արարում է, այլ նաև մենք այնքան ուժեղ ենք դարձել, որ հիմա մենք ենք օգնում, ծանոթ ենք աշխարհում խնդիրներին եւ անմասն չենք մնում։ Գարձում շատ իմպակտներ ունի Ավրորան, մեկը որ Հայաստանի մասին մարդիկ խոսին, բայց ավելի կարևոր որ միան զոհի բաս չեմ մտածել միան հայրու մասին, Ավրորան ավելի պոզիտիվ անգլ մը գուտա Հայաստանի մասին, եւ even though humanitarian era gam loryeta hay che gam mist hay bichilla Հայաստան engel gor as projen եւ աշխարհի 4 կոմը impact մը ունի։ Վիկտիմից սեյվեր դառնալու գաղափարը իմ հանկարծքով շատ կարևոր է, որովհետև ցույց է տալի, որ շրջանա ամեն ինչ, այսինքն հիմիկվա բոլոր վիկտիմները նույնպես կարող են ուրիշներին օգնել ապագայում, ու դա ոնց որ կյանքի հենց circle of life։ Պետք է որ մենք իբրս օգնենք վիկտիմներուն, մի օր իրենք էլ որ լավ վիճակի մեջ լինեն, իրենք էլ աշխարհի մի բան կարողանան լավ փանալ։ Ավրորան սպիրկա հայներու համար շատ կարևոր է, because մեկ օրն է, որ ապրիլ 24-ին զատ, որ աշխարհը հայերու մասին մտածի։ So, ես Հայաստան լալով, ինձ համար կարևոր է գամավորը լալ հոս, քանի որ կգնամ հոս ըմպակտնել ու աշխարհին 4 կողմն էլ ըմպակտ ունի Ավրորան, սա նոր համար ուզեցի։